Սուրբ պետք է ըլանք ամեն բանի մեջ։ Սուրբ մարդը աշխարհեն եկող եւ զինք աշխարհին տանող բոլոր երևույթներեն մաքրված մարդն է։ Եթե ամբողջ մեր կյանքը Աստծո հանձնած ենք, պարտինք ամբողջ մեր կյանքը սրբությամբ ապրիլ։ Սուրբ պետք է ըլանք մեր ժպիտին ու խնդուքին մեջ։ Սուրբ պետք է ըլանք մեր խոսքերուն ու խորհուրդներուն մեջ։ Սուրբ պետք է ըլանք մեր գործերուն ու գործելակերպին մեջ, մեր մտածումներուն ու մտածելակերպին մեջ, Սուրբ պետք է ըլանք մեր ծրագիրներուն, որոշումներուն, փափակներուն, ամենօրյա հետաքրքրություններուն ու նախասիրություններուն մեջ, Սուրբ պետք է ըլանք Աստծո եւ մեր նմանին հետ մեր ունեցած հարաբերություններուն մեջ։